ծաղկումներից, ձեր մեծած հայացքներից, կարևոր է ուխտավորի մեջ առաջնային դարձնել հավատքյան, որովհետև որպես ուխտավորներ քրիստոնյայի ամբողջ նպատակը Աստծո հետ ինչ-որ մի կարգավիճակի հասնելն է կամ վերահաստատել Աստծո հետ ունեցած հարաբերությունը։ Եվ այսօր դուք ինչ-որ չափով ես եմ ձեզ հետ միասին այդ ուխտավորի վիճակի մեջ եք, հասկանալով, որ յուրաքանչյուր մեկս մեր անձնական ապրումի մեջ Աստծո հետ վերահաստատման խնդիր ունենք հարաբերությունները։ Եվ այդ վերահաստատման ճանապարհը անշուշտ սկսվում է ապաշխարությունից, զղջումից, Եվ բացի պատ զղջումը չէ, որ մարդուն իսկապես զղջման է տանում, այլ մարդու ներքին պատկերացումը։ Յուրաքանչյուր մեկս գիտենք, թե մեր բացթողումը, մեր սխալը, մեր մեղքը ո՞ր է։ Եվ այսօր լավ առիթ է, քանի որ դուք այս 7-օրյա շրջանի մեջ պիտի մտնեք, լավ առիթ է, որ յուրաքանչյուրդ այդ ապաշխարությանը սկիզբը դնեք ձեր անձերի մեջ։ Որովհետև Տեր Իսուս Քրիստոս ասում է, նախ խնդրեք Աստծո արքայությունը եւ արդարությունը, մնացածը Աստված ավելիով կտացես։ Ցավոք սրտի իմ սուբյեկտիվ կարծիքով եւ իմ կարճ կելքով ես տեսնում եմ, որ մեր ժողովուրդը այդպես էլ չի սիրում խնդրել Աստծո արքայությունը եւ արդարությունը, չհասկանալով, որ Աստված ավելին պիտի տա, եթե այդ խնդրանքը։ Եվ այսօր փառք Աստծո, որ դուք այդ ուխտավորի գիտակցությամբ, կարգավիճակով այդ արդարության եւ այդ արքայության փնդրտուքի մեջ եք, կամ ոչ թե փնդրտուքի, այլ հասնելու մեջ եք։ Եվ ես մաղթում եմ, որ իսկապես յուրաքանչյուր մեկի աղոթքը, ցանկությունը, ուխտը ի կատարածը, որովհետև այստեղ անհատական ուխտ չէ, որ դուք անում եք, այլ խմբակային ընդհանրական ուխտ, որտեղ հայացքներով, մտքերով, ապրումներով, սպասելիքներով նույնանում եք մեկը մյուսի հետ, և սա ամենակերեցիկն է, որովհետև որտեղ երկու հոգի ասում է ինձից խոսեն, ես այնտեղ եմ։ Եվ երկու հոգով չէ, այլ ավելի շատ եք դուք, Եվ խոսում եք ոչ միայն Քրիստոսից, այլ նաև խոսում ու մտածում եք Քրիստոսով այն բոլոր արժեքների մասին, որ այսօր վտանգված են կամ այսօր ինչ-որ ձևով փորձվում է խեղաթյուրվել կամ ծպվել կամ շեղվել։ Եվ իմ երդասարդ կարգավիճակից ելնելով, եւ ուրախություն է ինձ համար, եւ նաև աղոթքի առիթ է ինձ ձեզ համար, որպեսզի իսկապես հասնեք, այն հասնեք դուք չէ, դուք հասցնեք այդ նպատակը, մենք էլ միանանք ձեզ այդ նպատակի մեջ, խոհերով, հուսերով, ապրումներով և պատրաստականությամբ։ Ձեր ձեռքերին հրաժարիմքն ու հավատամքն է տպված, հրաժարիմքը աշխարհապարով և հավատամքը աշխարհապարով, որովհետև մեր հավատքը սկսվում է այդտեղից, թե ինչին ենք մենք հավատում, հավատքի հիմքը որտեղ է, և սա ֆունդամենտն է, և ես ուզում եմ, որ այդ ֆունդամենտով սկսվի ձեր ընթացքը հավատամքի նկատմամբ ունեցած գիտակցությամբ։ Եվ դրա համար այսօր մտածեցինք պարոն Գևորգյանի հետ, որ այս հավատամքի մեջ կլինի, մեղաների մեջ կլինի և իհարկե Նարեկացու Սուրբ աղոթքով կլինի հաստատումը, մնացած արդեն Տիրոջ կանտոր ողորմությամբ ամեն եկեղեցու մեջ դուք ունենաք ձեր աղոթքի հնարավորությունը, ձեր աղոթքը բարձրացնելու այդ շնորը և կարողությունը։ Իսկ ես եկեղեցու մեջ իստում եմ, որ ամենախորհրդավորը պիտի լինի, որովհետև չնայած մեր Երևանի ժողովուրդը կամ հարասարակ քիչ ենք գնահատում, բայց ես եկեղեցին ունի ամենամեծ արժեքը, Սուրբ Գրիգոր Լուսավորչի մշտամնա մասունքը դրված, որ համարվում է Երևանի սրտի վրա դրված այդ մասունքը։ Երանի թե ամեն մտնող կարողանար անդրադառնալ այդ մասունքին, և շատ-շատ ավելի ուրիշ ձևի կլիներ ողորմությունը մեր հոգևոր կյանքի նկատմամբ։ Եվ այսօր դուք այդ անդրադարձ ունեցել եք, և ես ուրախ եմ ձեր համար, ինձ համար, որ մենք այսօր միասին ենք և այս աղոթքի մեջ մտնենք։ Հիմա խնդրում եմ բոլորս դեմքով դեպի արևմուտք դառնանք, հրաժարիմքով սկսենք։ Հրաժարվում ենք սատանայից և նրա բոլոր տեսակի պապեություններից, նրա պատրանքներից, խորհուրդներից, ճամփաներից, նրա չար կամքի չար հրեշտակներից, նրա չար կամքը կատարողներից և նրա ամբողջ չար զորությունից հրաժարվելով հրաժարվում ենք, միասին ասենք, հրաժարվում ենք սատանայից և նրա բոլոր տեսակի խաբեություններից, նրա պատրանքներից, խորհուրդներից, ճամփաներից, նրա չար կամքի չար հրեշտակներից, նրա չար կամքը կատարողներից և նրա ամբողջ չար զորությունից հրաժարվելով հրաժարվում ենք։ Հրաժարվում ենք սատանայից և նրա բոլոր տեսակի խաբեություններից, նրա պատրանքներից, խորհուրդներից, ճամփաներից, նրա չար կամքի չար հրեշտակներից, նրա չար կամքը կատարողներից և նրա ամբողջ չար զորությունից հրաժարվելով հրաժարվում ենք։ Շրջվեք դեմքով դեպի Սուրբ Խորանը և ապա դառնանք Գինուս Աստված։ Հավատամքը երևի միասին կարդալ։ Thank you.
Ամենակատար սրտով ոստովանում ենք եւ հավատում Հայր Աստծուն, անհեր, անձին եւ անձինց, այլեր որբուց հողի, Եսուս հոգու Տոկոգի։ Հավատում ենք Բարձր Աստծուն, անհեր, հավիտյաններից առանց բարձ եւ սկսված հողի, ոչ հորի ձեռքով եւ ոչ էլ կրծեր, այլ որ կա Հայրը Հայր, նրա հետ եւ հոգի Տոկոգի։ Հավատում ենք Սուրբ Հոգի Աստծուն, անհեր, անժամանակ, ոչ թե ծնված, այլ փոխածորից, որ էակից և որ թուպակից։ Հավատում ենք Սուրբ Երկրության, մի բնություն, մի ազվածություն, ոչ թե երեք ազվածներ, այլ մի ազված, մի բան, մի թակավորություն, մի իշխանություն, արարիչ երեմերների և ալերերություն։ Հավատում ենք Սուրբ Եկեղեցուն, Սուրբ Եկյան Մորդյան, Մեղրերի Մորդյան։ Հավատում ենք երեք անձերից մեկին, Աստված Վանին, Ավիկյաններից առայց ծնվածորից, ժամանակին հանգրվանաց Սուրբ Հույս Աստվածածին Մարիամի մեջ, որ նրա հրումից վերցնելով միավորեց իր աստվածությանը, ին ամի շուշկալելով և մնալով ատարան Հույսի արկանդում եղավ կատարյան Աստված, կատարյան մարդ, հոգով, մտքով և արյով, մի անձ, մի դեմ և միավորված մարդություն։ Աստված մարդացած, առանց հոգով նան և առանց այդություն։ Անսեն դրիկություն և անապարտություն, ինչպես որ չկա սկիզբ նրա աստվածությանը, այնպես էլ չկա վաճառ նրա մարդկությանը, որովհետև Հիսուս Քրիստոս երեկ և այսօր ինքն է եղել։ Հավատում ենք մերդե Հիսուս Քրիստոսին, ոչ շրջեց երկրի վրա, որ 30 տարիներ է դրել աղբյուրությամբ, Հայրը մեր դեմից ընկայեց ձա իր սիրելի Հոգի, իսկ Սուրբ Հոգին ալամանդերի չարնարար, Գործվեց Սատանայից և ատեց նա, մարդկանց գարուզեց դրությունը, աշխատեց մարմնով, կանցեց և ծարավեց, երկրից կամքով եկավ չարչարակներին, խաչվեց և մահացավ մի մարմնով և մերկեն նա միազարիչան։ Մարմինը դրվեց գերեզմանի մեջ մի ավորվածություն հաստատության, իսկ հոգով միջավ դժով անբաժանելի մի հաստատության։ Կարոզեց ոգիներին, ավերեց դժողքը և ազատեցությունը։ Երեք օրենով օրենք ծանություն առավ և երևաց աշակերտը։ Հավատում ենք մերդեր Հիսուս Քրիստոսին, որ նույն մարդով համբարձեց երկին և նստեց որաչկոտում, այլև բարի է այն նույն մարդով և որ մարդով, որպիսի տատը մեր տանուներին և մեր յանկերին, որը և բոլոր մարդված ալությունը։ Հավատում ենք նաև գործերի ալությանը, արքայինի մարդականության և մեղավորների Եվ ընգարշը սացելով մեղա աստությում։
Աստված ողոցուն շնորհեցեք։ Մեր ամենայն օդվածուշի մարդուս եւ ամենայն ամբողջ մարդուս։ Ընկած կարանոթը ձևեց ինքի շարժումս, վերան բարձ ողանությամբ եւ այնքաշ մեղքությամբ, աջ եւ այ հոտրելով առաջնուսը մեղաչելով եւ երջոցն չառնաշավակ գոլով մեղաստու։ Աստված ողոցուն շնորհեցեք։ Այն է մեղայ օդվածուս ամբողջ մարդուս եւ հպարտությամբ եւ ասամբուրի, նախածում եւ ասամբուրի։ Բարության եւ ասամբուրի, ծուլության եւ ասամբուրի, ագավության եւ ասամբուրի, որդնամոլության եւ ասամբուրի, բժախության եւ ասամբուրի մեղաստուծո։ Աստված ողոցուն շնորհեցեք։ Այլ եւ եղ ամենայն պատվիրանացն Աստուծո հազարելիածն եւ հրաժարելիածն, ձիվոչ հազարական սպատերեցին եւ ոչ հրաժարելիածն երացան։ Զորերը սարի եւ օրինացն եկացավ, ի կարգը Քրիստոսն հրավիրեցավ եւ ոստովը սանաժան գտավ։ Գիտելովը չարան կամ ապրացավ եւ ի բայ ազգորդոտ ես ինձ ներացավ։ Հայն, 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 որն ասեն կան զորը խոստվանի, ձյանցիվ են ասենքը, անասելի են անրունությունքի, աններելի են ցավքը, եւ ամրշկին են վերքին մեղասում։ Աստված ողոցուն շնորհեցեք։ Այս ուժը սկեզունի միշրոն կարգության եւ արեկոնարդյանցի որդին Աստուծով, իշխանության որտվյալ եք են, արձակես ձեզ մեզի կապանած մեղածներով համաչեմ։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, ողորմեսցի ձեզ մարդասեր Աստված, եւ ողոցուն շնորհեցեք ամենայն անցանած ձերոց, խոստովանացերոցն եւ մոռացերոցն, եւ ես կարգավս կանայական իշխանությամբ եւ հրամանավն Աստվածային, Եսօր արձակիցեք երկրի եղիցի արձակյալ երկինս, նովին բանիմ արձակեմս ձեզ ամենայն մասնակութեն է մեղած ձերոց, ի խորրտոց, ի բանից եւ ի գործոց, անվամբոր եւ օրքո եւ հոգուի սրբով, եւ դարձյալ տամս ձեզ ի խորուրդը սուրբ եկեղեցվո, զիսօր ինչ գործիցեք բարիս եղիցի ձեզ, ի բարեգործություն եւ ի բարը սանդերձյալ կենացը, ամեն։ Ամենայն որ մարդուս դեցին եւ նրան գրանցի մեջ դեցին որ երեւական դակն է
որպեսի այն մշակը եւ պահի եւ պատրաստեցի որ քորաբանդի նազարը այս բանը ճարի փոսքը սելով արդարացեց սլեն բանից եւ անբանջեն փոխարեն մարժը ճանաչեց բարերջակա նրա բանով որով ասացի այժմ ամենակարգ դերաստանցն է բոլոր արարածների արարիչ որ այն մեկին որ միացին որ նա աշխատ ուղարկեցի ով եկավ եւ դեզեր կներկից մտեց որ ժողովրդի բոլոր ցանելի հիվանդությունները բժշկեց մահ օտակեց եւ մեծերի կյան եւ անմահություն փոխանցեց եւ հիմա աղաչում է կենս ովն է մեր աստված ամենակարող աճը երկարին եւ որդի ներկայացող բոլոր ծառաներին եւ աղախիններին նրանց բարգեներով առողջություն, հոգիների եւ մարմինների եւ բոլոր գործերի հաջողություն, որպիսի բարավորենք ես, որ թե հոգիների եւ թե մարմինների բժիշկես, եւ խոստովանենք քո այեղ աստվածությունը, որովհետեւ քեզ է վայելում կարգը, իշխանությունը եւ պատիվը, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Ի խորոց սրտի, ոնց ընդաստություն, որդի աստվածո կենդանու, որ միալով ամեն այնի, որը լահավորի անտերնացնում, որ տկարանա ալիմեն եմ ոչինչ, որ ինձ այել ագստերը նշումին ծողորության կոպարած, ալիմ մեր, ալացին պետ, ժնչին հանցան, կսին լավան, որ տահին շնդայք եր տանաստրը նահացյալ, բժշտին հատված, ոնճանան մեր, բարմին ավակարություն, դերի տանկություն, նահանջին մեծություն, բախմուն խավարը մեր կմետը, վերջին առախողը, սվարի աղջանքոչով վերագրույթը, գնայ գիշերը, դարագրի դակնախը, չկանան շարիկը, հալացին ու սահատությունը, երբ ագատրեց էր են պահնակար, բանի չտամենայինի, որ ոչ նիկի փորուսանել զմատ պրավորդի սնակեցուսանել, ով մեն զանդով ճանի սմնել, բազում ողորությանը, զիրկու միայն ես են պիանճան, եվ են պիանզինի, իտար, որի եվ վերզրս ծագած աշխարին, սկիզբ ամենայնի եվ ամենայնի, ամենայն դրման կողկյալի բարձումից, եվ կեզը կողոր եվ կողկույցը, ար, այժմ եվ ինչ եվ ագրյանը սավիտենից, ամեն, եվ վասն սուպ խաչին ու պատպատակրտեր, ընդար զավաճանս մեր եվ կեցոս մեզ։ Պահպանիչ եւ լույս հավատացյալների, Քրիստոս Աստված մեր, պահիր, պահպանիր եւ օրհնիր, ներկայացող հավատավոր գործարաններին եւ աղախիններին, արգելի նրանց առողջություն, հոգիների եւ մարմինների, բոլոր գործերի հաջողություն, արդություն, զգացություն, իմաստություն, բարի եւ անխապան ընթացք, քո Սուրբ խաչիով անուն պահպանությամբ Տեր, փրկիր ու ազատիր նրանց, երևացող եւ աներևույթ բոլոր թշնամիներից, արժանավորիր, որպիսի գողությամբ պարահորենք կեզ, որ և Սուրբ Հոգու հետ միասին, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։